Ուղերձով է հանդես եկել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, նա անդրադարձել է ընտրական և նախընտրական մի շարք հարցերի, ուղերձը մոլորակի շրջանակներում և ամբողջությամբ Վարկյան նրանց։ Բոլորս պետք է հասկանանք, որ պատգամավորի կարգավիճակը ոչ թե իրավունք է, այլ պատասխանատվություն, գոնե ինձ համար միշտ այդպես է եղել։ Ինչու՞ Գյուլակհարակի դպրոցից 6 աշակերտ գնաց տուն, ապա հիվանդանոց։ Թունավորման վարկածը կերակրից դպրոցում չեն հաստատում, առաջարկում են սպասել փորձաքննության արդյունքներին։ Պարզաբանումները տվել տնորենը։ Ուծե եւ այստեղ արդեն իրանց օրգանիզմում եւ փորիկներում եւ խնդիրներ առաջացել։ Ամեն շաբաթի անդրադարձ Լոռու մարզպետարանի աշխատանքներին դիտակետում այս անգամ ներքին աուդիտի բաժինն է։ Եվ մեծ վաճառք և մեծ նվերներ Արայում, ովքեր հասան հաջողության այս անգամ։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր ուղերձով է հանդես եկել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, նա անդրադարձել է ընտրական և նախընտրական մի շարք հարցերի, ներկայացրել իր տեսակետները։ Ուղերձն ամբողջությամբ հենց հիմա։ Հարգելի հայրենակիցներ, երկար մտորումներից հետո ես տվել եմ իմ համաձայնությունը Լոռու մարզում ռեյտինգային ընտրակարգով առաջադրվելու որպես պատգամավորության թեկնածու։ Անկեղծ ասած, դժվարությամբ եմ անգել այս որոշմանը։ Որոշում, որի հիմքում առաջին հերթին եղել է ներքին պատասխանատվությունը իմ փոքր հայրենիքի Լոռու հանդեպ, իսկ մեծ հաշվով մեր երկրի և մեր ժողովրդի հանդեպ։ Բոլորս պետք է հասկանանք, որ պատգամավորի կարգավիճակը ոչ թե իրավունք է, այլ պատասխանատվություն, գոնե ինձ համար միշտ այդպես է եղել։ Ինչ ճանաչողները գիտեն, որ երբեք պատգամավորական մանդատը կամ պաշտոնս չեմ օգտագործել իմ ընտանիքի բարօրության համար։ Ընդհակառակը, իմ համեստ հնարավորությունների սահմաններում իմ պոտենցիալն ու անձնական միջոցները օգտագործել եմ մարդկանց աջակցելու համար։ Կարոցարշավի ժամանակ կլինեն բազմաթիվ հանդիպումներ, ելույթներ, սուր քննադատություններ, այդ թվում նաև օբյեկտիվ քննադատություններ, որոնց մասին բազմիցս խոսել եմ իմ հարցազրույցներում։ Կլինեն նաև խոստումներ, որոնց զգալի մասը իրականության հետ կապ չունեն։ Սակայն ցանկալի է, որ բոլոր քաղաքական ուժերը, պատգամավորության թեկնածուները իրենց ելույթներում և գործողություններում լինեն արժանապատիվ և կոռեկտ, որպեսզի չբևեռացնենք հասարակությանը։ Մենք ապրում ենք խոցելի տարածաշրջանում, որում առկա են արտաքին բազմաթիվ մարտահրավերներ և ներքին խնդիրներ, և դրանց դիմակայելու համար անթույլատրելի են պառակտումն ու ծայրահեղ բևեռացումը։ Մենք ձգտելու ենք աշխատել բաց սարապես քաղաքակիր պայքարի շրջանակներում և ընդրաշավի ընթացքում չենք անդրադառնալու այդ քաղաքական ուժերի ու թեկնածուների, որևէ մեկի դեմ չենք աշխատելու։ Մեր կրետոն ընդդեմը չէ, այլ հանունը։ Բայց հասկանալի է, որ ծայրահեղ դրսևորումների դեպքում անպատասխան չեն մնա այնպիսի քայլերը, որոնք դուրս կլինեն քաղաքակրթության տրամաբանությունից և ընդունելի կանոններից։ Նման դեպքերում մեր արձագանքը չափազանց կոշտ է լինելու։ Ես հասկանում եմ, որ ամեն մի կուսակցություն կամ անհատ ցգտելու է, որպեսզի արժանանա հասարակության վստահությանն ու աջակցությանը։ Երբեմն առաջնորդվելով նպատակ արդարացնում է միջոցները գործելաոճով։ Սակայն ցանկալի է, որ պայքարի միջոցները առաջին հերթին ազնիվ լինեն։ Քաղաքականությունը անբարոյականություն է այն դեպքում, երբ դրանով զբաղվում են անբարո մարդիկ։ Ես ներկայանալու եմ իմ անցյալով, կատարած աշխատանքներով, այն հիմնական ուղղություններով, որոնք կլինեն իմ գործնեության հիմքում։ Ի վերջո, բոլորս պիտի հիշենք, որ ընտրությունները ընդամենը կյանքի մի փուլ է և դրանով կյանքը չի ավարտվում։ Ընտրություններից հետո մենք նորից պետք է շփվենք իրար հետ ու միայն աչքերի մեջ նայենք, տա Աստված, որ կարողանանք պարզ ու շիտակ նայել։ Ես հարգանքով եմ վերաբերվում այն մարդկանց, ովքեր հստակ աջակցում են այս կամ այն քաղաքական ուժին կամ անհատին։ Մարդը հստակ պետք է լինի իր մոտեցումների մեջ ուղիղ և ճշմարիտ։ Վերջապես հույս ունեմ, որ այս ընտրություններում կբացառվեն ճնշումներն ու ֆիզիկական ուժի գործադրումը, ինչի ականատեսը ցավոք եղել ենք տարիներ շարունակ։ Ոչ ոք իրավունք չունի ոտնահարել մարդկանց իրավունքներ ու բռնանալ նրանց որոշումների վրա։ Հարգելի հայրենակիցներ, կամքը ձերն է,
Ու ցանկալի է, որ այդ կամքը արտահայտվի հոգու թելադրանքով առանց ավելորդ էմոցիաների։ Կուզենայի, որ բոլորն էլ իրենց ընտրությունը կատարեն համոզմունքով։ Ես 6-րդ անգամ եմ մասնակցում ընտրությունների, և ինձ ճանաչողները գիտեն, որ ճիշտ եմ համարում անտեղի խոստումներ տալ։ Եվ գուցե նաև այս գործը լավոճի արդյունքում է, որ ընտրությունից ընտրություն առավել լայն աջակցություն եմ ստացել։ Հիմա էլ չեմ գտնում, որ ճիշտ է խոստումներ տալ, թե ինչ կանեմ հետագայում, դուք ականատես կլինեք։ Միայն մեկ բան կարող եմ ասել, որ կլինեմ հնարավորինս ազնիվ, և իմ համեստ հնարավորությունների սահմաններում կփորձեմ օգտակար լինել երկրին և մարդկանց։ Շարունակում ենք թողարկումը, ինչու Գյուլդագարակի դպրոցից 6 աշակերտ գնաց տուն, ապա հիվանդանոց։ Թունավորման վարկածը դպրոցում չեն հաստատում, հորդորելով սպասել փորձաքննության արդյունքներին։ Մինչ այդ ինչ մանրամասներ են հայտնի, ներկայացված են առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզի Գյուլդագարակ համայնքի դպրոցում թունավորված 6 աշակերտի տեղափոխել են Ստեփանավանի բժշկական կենտրոն։ Երեխաները դպրոցում թուլություն, սրտխառնոց են ունեցել։ Ուսուցիչն ուղարկել է տուն, հետո նրանց տեղափոխել են հիվանդանոց։ Պարզվել է, որ ընդմիջմանը նրանք օգտվել են դպրոցի ճաշարանից։ Երեխան գնացել ենք բերել, սկզբից գլուխը ցավում էր, ես ասի կարող է ոչ մի լուրջ բան չլինի։ Հետո ընթացքում տեսա, որ արդեն սրտխառնոցում է, տարել եմ հիվանդանոց, այնտեղ բժիշկները նայեն, ասացին թունավորում է։ Ես մտածեցի երևի վազել են, մրսել են, դե բնականաբար երեխաները միանգամից դուրս են եկել, այսքան ցրտերից, հետո արևի երես էին տեսել, դուրս եկա, տեսանք վատեն, արդեն առաջ օգնությունը նա եղավ, որ անհանգստացանք, ծնողներին կանչեցինք։ Բժշկական օգնություն ստանալուց հետո երեխաները դուրս են գրվել հիվանդանոցից։ Դպրոցի ճաշարանը դեպքից հետո փակ է, կատարվում են ստուգումներ։ Նույն ճաշարանից օգտվել է 153 աշակերտ, ըստ տնօրենի, եթե սնունդը թունավոր լիներ, հիվանդանոց կտեղափոխվեին բոլորը։ 10-20 րոպե խաղացել են դրսում այդ հիվանդացած երեխաները։ Ես մտածում եմ, որ ճաշը ուտելուց հետո երևի այս երեխաների մոտ արևը տվել է, ու նաև մրսել են դրա հետ միասին, և գուցե և այստեղ արդեն իրանց օրգանիզմում և փորիկներում և խնդիրներ առաջացրել, որովհետև այն ինչ որ թունավորման ախտանիշներն ա, շատ մասնագետները ստեղ ասում են այդ ախտանիշները չի, որովհետև երեխաները չէին փսխում, ես այսօր այդ ճաշանը չեմ բացիլ, մինչև ստույգ չիմանամ, անձամբ ես չիմանամ ինչն էր պատճառը, պիտի իմանանք, նոր բացենք, նոր սնունդը տանք։ Դպրոցի տնօրենն ու ճաշարանի աշխատակիցները հարցաքննվել են, սնունդն ուղարկվել է փորձագիտական ուսումնասիրության, արդյունքները հայտնի կդառնան ավելի ուշ։ Դեպքը դպրոցի բնականոն գործունեության վրա չի ազդել, ճաշարանը փակ կմնա, մինչև պարզվեն թունավորման պատճառները։ Մեծ վաճառք և մեծ նվերներ Արայում, ովքեր հասան հաջողության այս անգամ, պարզել ու ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Արայի ընկերությունը հատուկ Լոռու և Շիրակի մարզի հաճախորդների համար կազմակերպել է սուպեր խաղարկություն։ Այն քաղաքացիները, ովքեր փետրվարի ամսվա ընթացքում կատարել են 99,000 դրամից ավելի գնումներ և ստացել են վիճականությանը մասնակցելու համար նախատեսված կտրոն, հնարավորություն ստացան մասնակցելու սուպեր խաղարկությանը։ 9 փոքր և 1 մեծ կենցաղային տեխնիկա կտան իրենց տերերի։ 2017 թվականը մենք որոշել ենք սկսենք մեծ 4-ամսյա խաղարկությունով, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս խաղարկվում են բազմազան նվերներ, տազիս ամեն ամիս 10 մանր և մեզ միջին կենցաղային տեխնիկա։ Իսկ հեռուստացույց շահում է Սամվել Սամվելյանը, ձեր ծափահարությունները Սամվել Սամվելյանին, Սամվել Սամվելյանը ներկա է, ձեր ծափահարությունները, շնորհավորում ենք ձեզ։ Ակնկալ եմ, որ ինչ-որ մի փոքր բան կշահի։ Եվ տպավորությունները շատ լավ է, շնորհակալության տնօրինությանը և հաջողություն իրանց գործը։ Միշտ ես խանութից եմ առել դուրս արել իմ տան տեխնիկան բոլորը, Արայ խանութից է, լրիվ LG ֆիրմայա, շատ լավ բարեհամբույր սպասարկում են, միայն գոհ են, չէ, ընդհանրապես ես չեմ ակնկալ եմ, որ կշահեմ, բավջե իմ բախտի չի բերեմ, որ շահումներին կատարվում, ես էլ բախտից բերեց։
Այն մասնակիցները, ովքեր այս խաղարկության ընթացքում չշահեցին, կմասնակցեն հունիսի 10-ին կայանալիք Սուպեր խաղին, որի ընթացքում կխաղարկվի 3 մեծ և 7 փոքր կենցաղային տեխնիկա։ Իսկ մարտի 1-ից 31-ը գնումներ կատարած քաղաքացիները կմասնակցեն ապրիլի 3-ին կայանալիք վիճակահանությանը։ Մեկ խոսքով արայում նվերների առատություն է։ Անկախ գործող ակցիաներից, սուպեր գներից և հատուկ գներից մասնակցում են խաղարկության 99,000 դրամ գնում կատարելուց հետո, իսկ շահ մասնակիցները մասնակցում են հունիսի 10-ին արդեն սուպեր խաղարկությանը բոլոր 4 ամսվա չշահող մասնակիցներին։ Մինչ մարտ ամսվա վիճակահանությունն արայի ընկերությունը իր ծննդյան և LG խանութի մեկամյակի կապակցությամբ մարտի 8-ին բոլոր գնորդներին կհատկացնի նվերներ։ Մարտի 8-ին գործում է մեզ մոտ նախարարի ընկերության ծնունդ Վանաձորի մասնակցուղի ծնունդը և LG նորաբաց խանութի 1 տարին է։ Այդ իսկ առիթով մենք անակնկալներ ունենք մարտի 8-ի բոլոր գնորդներին անակնկալ նվերներ կստանան։ Եվ յուրաքանչյուր հաճախորդ մեր բոնուս կուտակային միավորներ կլինի կրկնակի տոկոս։ Արայի ընկերության անակնկալներ այսքանով չեն ավարտվում, կանանց միամսյակի նվիրված ընկերությունը պատրաստել է բազմաթիվ նվերներ և ձեղջեր։ Արայի հասցեն ամփոփող է քաղաք Վանաձոր Տիգրան Մեծի 50, սայն հասցեն է, որտեղ կատարված գնումները շատ հաճախ կարող են կրկնապատկվել։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները Վարկյաններ Անձեռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Evadent Ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 4-ին կեսօրից հետո 5-ի գիշերը շրջանների մեծ մասում, ցերեկը Սյունիքում և Արցախում սպասվում են տեղումներ, 6-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, սպասվում են տեղումներ ձյան տեսքով, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան տաքություն, այստեղ Սնդիկի Սյունն Առավոտյան ժամերին կգրանցի 11 աստիճան տաքություն, սպասվում են տեղումներ անձրևի տեսքով, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, Սպիտակում ևս սպասվում են տեղումներ ձյան տեսքով, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 5, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, առանց տեղումների եղանակն այստեղ կպահպանվի, միայն երեկոյան կողմ հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով, Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն Առավոտյան ժամերին կգրանցի 11 աստիճան տաք, Վանաձորում հնարավոր են տեղումներ ձյան տեսքով։ Երևանում մարտի 4-ին կեսօրից հետո 5-ի գիշերը ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, 5-ից 3-ը, 6-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է Սոտք Քարվաճար ավտոճանապարհը և M11 ավտոճանապարհի 27-34 կիլոմետրը, Արագածոտնի մարզի Աշտարակ քաղաքում և Արմավիրի մարզում Արկայ Մարախուխ։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից շրբտացեք հաճախ, ցտեսություն։